Դե ինչ, բարի գալուս մեր հարգելի մասնակիցներ, Edu Armenia-ի հերթական հանդիպմանը։ Այսօրվա մեր վերապատրաստումը կանցկացնի Աստղիկ Բադիրյանը, խոսելու ենք օնլայն գործիքների մասին։ Աստղիկը նախորդ տարի ևս մեկ թե երկու վերապատրաստում են անցկացել մեր հարթակից եւ բավական դրական արձագանք ենք ստացել, որ հետաքրքիր են, կրկնեք, նորից Աստղիկին հրավիրեք։ Մենք խնդրեցինք եւ ինչպես տեսնում եք, Աստղիկը մեզ է միացել։ Ինչ համար շատ շնորհակալ ենք Աստղիկ ջան։ Այսօր ձեզ կներկայացնի երկու հետաքրքիր գործիքներ, նախորդ կասեմ, որ երկու գործիքներն բավական լայն կիրառություն ունեն, մասնապես վերջերս ինքս մասնակցում այսպիսի հայտնի վերապատրաստման եւ գործիքներից մեկը, որի մասին Աստղիկ այսօր խոսի, այնտեղ ներկայացվում է որպես այսպես հայտնի լավ կիրառվող գործիք, ուրախացածիչ լավ է, Աստղիկը միանգամից ներկայացնել է գործիքը։ Բայց մինչև գործիքների մասին ներկայացնելը երկու այսպիսի բան կուզեմ ձեզ ներկայացնել, միշտ ասում են, այ այս գործիքները, որ դուք սովորեցնում եք, որ դուք ներկայացնում եք, հիմա մենք անցել ենք արդեն 3x3 դասավանդմանը, թերևս կարիք չկա։ Նախորդ կասեմ մետակոգնիտիվիզմին, որի մասին խոսել ենք, հույս ունեմ արդեն մեր լսարանը մի քիչ գիտի կամ կարող են այլ տեսանյութերը, այսինքն ժամանակակից սովորելու արվեստի մի ճյուղը կոչվում է գեյմիֆիկացիա։ Այն նշանակում է ցույց է տալիս, որ ուսումնառությունը ավելի հեշտ դարձնելու համար պետք է կիրառել խաղային, ինչ-որ հանձնարարություններ։ Եվ անկախ այն հանգամանքից դուք անցել եք 3x3 թե օնլայն հանդիպումներ եք դեռևս ձեր աշակերտների հետ անցկացնում, ցանկալի ու պարտադիր է, որպեսզի ձեր դասավանդման մեջ ներառեք այսպիսի խաղային կոմպոնենտներ։ Հիմա չգիտեմ ինչպես կորոշի կառավարությունը, բայց ես հույս ունենամ, որ ժամանակի ընթացքում կրթության նախարարությունը մի օրենք կանցկացնի, որով յուրաքանչյուր ուսուցչի յուրաքանչյուր դասանում անցկացված դասավանդման գործընթացի մինիմումը մոտ 30%-ը պետք է լինի գեյմիֆիկացված, այսինքն այս գործիքների կիրառմամբ, այսինքն սա կդառնա ժամանակի ընթացքում պարտադիր պահանջ, այնպես որ ուշադրություն դարձրեք դրանց։ Եվ երկրորդ դիտարկում մեզ հաճախ ասում են, այս գործիքները, որ դուք սովորեցնում եք, մեզ դժվար է կիրառել, տեխնոլոգիաների, չգիտեմ, դպրոցում չկա այդ հնարավորությունը, աշակերտները չունեն, նաև ասում եք ֆինանսապես բոլոր այն գործիքները, որ ներկայացել ենք մեր հարթակից, դրանք անվճար են, դրանց համար վճարելու կարիք չկա, ունեն իրենց վճարովի ծառայությունները, բայց անվճար ծառայությունները այնքան բաղադրիչներ է առաջարկում, որ օրինակ անգամ մասնավոր դպրոցներ շատ քիչ գիտեմ, որ վճարում են ինչ-որ գնեն այդ գործիքներն ամբողջությամբ։ Ինչ վերաբերում է աշակերտների դպրոցների հնարավորությանը, պիտի քայլ առ քայլ սկսենք, ինչքան հնարավորություն է ձեզ ցույց տալիս կիրառեք, այնուհետև ընթացքում կարծում արդեն հնարավորություն կլինի, որ կարողանանք նաև օգնենք, նաև կառավարության կողմից ձեռք բերեք, չգիտեմ, տեխնիկաներ, տեխնոլոգիաներ եւ աշակերտներն էլ ապահովեք դրանցով։ Ես ժամանակ այլևս չեմ սպառում, մեկ տեխնիկական հարց։ Եկեք թույլ տանք Աստղիկը բացատրի, յուրաքանչյուր բաղադրիչ տար բացատրելուց հետո, եթե զգում եք, որ հարց կա, գրեք զրուցարանում, եթե տեսնում եք, որ անպայման ուզում եք հնչեցնեք, ձեռքի վրա սեղմեք, ժպիտի վրա սեղմեք, ես միանգամից կմիացնեմ բարձրախոսը եւ կարող եք խոսել։ Որևէ մեկին չենք այսպես անտեսի, որևէ հարց չի մնա ձեր մոտ։ Աստղիկը բավական համբերատար, մանրազնին մանրամասն բացատրում է։ Պայմանավորվեցինք, Աստղիկ ջան, կարող ես սկսել, հարթակը քոնն է։ Շատ լավ, ողջունում եմ ձեզ, շնորհակալություն Սեյդա, ողջունում եմ ձեզ Edu Armenia-ի հարթակում, շնորհակալ եմ կազմակերպիչներից այս հնարավորության համար, այսօր խոսելու ենք առցանց գործիքների մասին, որոնք կարելի է կիրառել ինչպես առկա, այնպես էլ առցանց ձևաչափում, այդ գործիքներն են, որոնց մասին խոսելու ենք Live Worksheet-ը և Jeopardy Labs-ը, եթե կան մասնակիցներ, օրինակ, ովքեր արդեն ծանոթ են Live Worksheet-ին, կխնդրեի, որ օրինակ զրուցարանում պլյուսներ նշանակեն, որ պարզենք, թե լսարանի որ հատվածին է, օրինակ, այս աշխատանքային գործիքը ծանոթ եւ արդյոք իրենք կիրառում են իրենց ուսումնական գործընթացում։ Ընդամենը փոքր մոտ 30 վայրկյան հատվածում պլյուս մինուսները զրուցարանում արդեն փորձենք գրել պլյուս մինուս, որ պարզենք արդյոք այս գործիքը կիրառում ենք մեր դասավանդման մեջ, թե գործիքը մեզ համար անծանոթ է, որ հաջորդիվ
Աստղիկ ջան, դեռևս մինուսներ եմ տեսնում եւ այն գործիքը, որ ասացի, վերջերս ներկայացնում որպես այսպեսի լավ գործիք է, միջազգային այդպեսի live worksheet-երի մասին էր։ Ահա։ Շատ լավ է։ Շնորհակալ եմ, որ առաջինը դու ես բերում մեր իրականացում։ Կեցեք։ Ասեմ, Պլյուս որ չեմ տեսնում։ Պլյուս չեմ տեսնում։ Ուրեմն շատ մի կողմից շատ լավ է, որ մինուսներ են, որովհետև այն ինչ որ պլանավորել է ներկայացնել այս հանդիպման ընթացքում, կարծում եմ կկարողանամ հաջողությամբ ներկայացնել, իսկ մյուս աշխատանքային գործիքը Jeopardy Labs-ն է, սա ևս շատ կիրառելի աշխատանքային գործիք է, որը կարելի է կիրառել օրինակ թեմաների ամփոփման ժամանակ, վիկտորինաների կազմակերպման ժամանակ, ինչպես արկա, այնպես էլ առցանց ձևաչափում, սա օրինակ արկա ձևաչափում կարելի է ավելի շատ կիրառել, քան առցանց ձևաչափում, եթե ձեր դասասենյակ ունի համապատասխան հնարավորություններ, ապա այս գործիքը միանշանակ լավագույն տարբերակն է խմբային աշխատանքներ, վիկտորինաներ, օրինակ թեմայի ամփոփում կազմակերպելու համար։ Մինչ այս գործիքի հետ ծանոթանալը սկզբում կներկայացնեմ live worksheet-ը։ Ինչու այս գործիքը կարևոր եւ ինչու է տարբերվում մյուս գործիքներից։ Ինչպես անունն է հուշում, արդեն live worksheet մենք աշխատանքային էջերը կենթանացնում ենք, այսինքն իրենք դարձնում են խոսող, լսող, այսինքն որևէ գործողություն կատարող աշխատանքային գործիքներ։ Եվ այն աշխատանքային էջերը, որոնք մենք սովորաբար տպում ենք եւ տալիս ենք մեր սովորողներին, կարող ենք արդեն այս կայքի միջոցով համապատասխան հղում ուղարկել եւ աշակերտները կատարել համապատասխան առաջադրանքները։ Նման ձևով մենք կխնայենք եւ ժամանակ, որովհետեւ ժամանակ չենք տրամադրի սովորողների աշխատանքային էջերը ստուգելու համար։ Համակարգ ինքն է ստուգում բոլոր առաջադրանքները եւ սովորողին տալիս է հետադարձ կապ։ Մենք կխնայենք ամենակարևորը թուղթ։ Այսօր, ինչպես գիտենք, թղթի խնայողությունը ամենակարևոր պահանջներից մեկն է էկոլոգիական եւ բազմաթիվ թղթեր տպելու փոխարեն մենք կարող ենք այդ աշխատանքային էջերը դարձնել էլեկտրոնային, ուղարկել աշակերտներին, աշակերտները կատարեն առաջադրանքները եւ արդեն ինքն իրեն մտածեն, թե ինչպես են կատարել յուրաքանչյուր առաջադրանքը։ Ուսուցիչը բնականաբար այս առաջադրանքները կատարելիս կարող է սովորողներին տալ համապատասխան ուղղորդումներ։ Արդեն անցնենք աշխատանքային գործիքի կայքին, ահա, ներողություն եմ, Որպեսզի կարողանանք կիրառել օգտագործել Edge-ը, Google-ի որոնման համակարգում հարկավոր է գրել liveworksheets.com հրահանգը, եթե այժմ կարող եք միասին զուգահեռ աշխատել, այդպես շատ ավելի լավ։ Աստղիկ ջան, կուզես ես հղումը տեղադրեմ զրուցարանի մեջ, հա։ Մի րոպե, Ժողով ջան, 1 րոպե ընդամենը։ Շարունակեմ։ Կուզես հետա ես տեղադրեմ մի անգամից։ Հիմա փորձեմ ես Վերջ։ Հղումը կա Ժողով ջան, կարող եք սեղմել եւ աշխատել վրան։ liveworksheets.com Հայտնվել ենք այն աշխատարանում, որը մեզ հնարավորություն կտա ստեղծել բազմապիսի աշխատանքային էջեր ցանկացած առարկայի շրջանակում։ Ինչպես տեսնում եք, ինտերֆեյսից, այսինքն արտաքին տեքստից, այստեղ կան մի քանի հրահանգներ, Interactive Worksheets։ Սեղմելով այս կոճակին, մենք հնարավորություն կունենանք հայտնվել այն աշխատարանում, որտեղ կարող ենք ընտրել լեզուները, որ լեզվով ենք ցանկանում, որ մեր աշխատանքային էջը լինի։ Սա արդեն պատրաստի աշխատանքային էջեր են, որոնք ստեղծվել են տարբեր ուսուցիչների կողմից համապատասխան լեզվով։ Օրինակ ընտրելով օրինակ ռուսերեն լեզուն, ռուսերենը, տեսնում ենք, որ այստեղ բերեց համապատասխան բաժիններ, օրինակ, որ բաժնի աշխատանքային էջ ենք ցանկանում մենք օրինակ տրամադրել աշակերտներին։
Օրինակ, եթե ցանկանում ենք ընտրել տարրական դպրոցից որևէ աշխատանքային էջ, այստեղ կան բազմապիսի էջեր, որոնք կարող ենք տրամադրել աշակերտներին, որ աշակերտները աշխատեն այդ աշխատանքային էջով։ Օրինակ, եթե ընտրում ենք այս տարբերակը, բնականաբար այստեղ կան համապատասխան հրահանգներ, պահանջներ, ինձ աշակերտը պետք է կատարի այս աշխատանքային էջում, ավարտելուց հետո սեղմում է finish կոճակին եւ արդեն այստեղ կա երկու հրահանգ՝ ստուգել պատասխանները եւ պատասխանները ուղարկել ուսուցչին։ Եթե ուսուցիչը պահանջում է, որ աշակերտները պետք է անպայման ուղարկեն իրեն աշխատանքային էջը, պետք է սեղմել այս կոճակին email my answer to my teacher, իսկ եթե ոչ ինքը ուզում է կատարել ինքնաստուգում, check my answer, սեղմում ենք այս կոճակին։ Եվ այստեղ տեսնում ենք, որ այսինքն քանի որ մենք ոչինչ չենք կատարել, բնականաբար այստեղ ցույց է տալիս, որ առաջադրանքներից սխալ են կատարվել, որ 10-ից ոչ մի առաջադրանք ճիշտ կատարված չի, իսկ այստեղ նշված է արդեն ճիշտ պատասխանները։ Ինչպես ստեղծել այսպիսի աշխատանքային էջեր։ Աշխատանքային էջ ստեղծելու համար հարկավոր է նախ գրանցվել կայքում։ Գրանցվելու համար հարկավոր է սեղմել Teacher Access կոճակին, որը գտնվում է աջ հատվածում։ Այստեղ, քանի որ ես արդեն գրանցվել եմ, լրացուցիչ ցույց տամ ինչպես են գրանցվում, պետք է սեղմենք Register կոճակին, կբերի համապատասխան պատուհանը եւ հարկավոր է ուղղակի լրացնել դաշտերը։ Այստեղ գրում եք ձեր username-ը, որով ցանկանում եք գրանցված լինել այս հարթակում, հավաքում եք ձեր password-ը, այստեղ հարկավոր է կրկնել գաղտնաբառը, այստեղ գրում եք ձեր էլեկտրոնային հասցեն, որով ցանկանում եք գրանցվել այս կայքում, այս հատվածում կրկնում եք էլեկտրոնային հասցեն, ընտրում եք ձեր քաղաքը, որ քաղաքն եք ցանկանում ներկայացնել եւ բնականաբար համակարգին ասում եք, որ դուք ռոբոտ չեք, որ դες հնարավորություն տա գրանցվել կայքում։ Այստեղ լրացուցիչ տեղեկատվություն կարող եք գրել ձեզ համար, դեր ամբողջական անուն, ազգանունը, Facebook-ի հասցեն, Twitter, Instagram-ի, եթե բլոգ ունեք ձեր բլոգի եւ լրացուցիչ տեղեկություն ձեր մասին։ Ավարտելուց հետո սեղմում եք եւ կարևոր է նաեւ սեղմել այս կոճակը, այստեղ դնել համապատասխան նշանը, որ դուք համաձայն եք համակարգի բոլոր կանոններին ու նոր արդեն գրանցվել։ Քանի որ արդեն ես գրանցվել եմ այս կայքում, ուղղակի կսեղմեմ enter եւ մուտք կգործեմ իմ աշխատանքային տարածք։ Ինչպես ստեղծել նոր աշխատանքային էջ։ Հավանաբար բոլորդ էլ տարիների ընթացքում կուտակել եք մեծ քանակությամբ աշխատանքային էջեր, որոնք տպել եք եւ տպած տարբերակով, օրինակ տվել եք ձեր աշակերտներին։ Այժմ կարող այդ աշխատանքային էջերը տպելու կարիք այլևս չկա, քանի որ կարող ենք ուղարկել միայն հղում աշակերտներին եւ աշակերտը կատարի համապատասխան առաջադրանքը։ Օրինակ, եթե կան ավարտական դասարանի ուսուցիչներ, որոնք օրինակ պետք է թեստային առաջադրանք հանձնարարեն մաթեմատիկայից, մայրենից եւ այլ լեզուներից, կարող են օրինակ այդ թեստային առաջադրանքները բեռնել այս կայքում, տալ համապատասխան հրահանգները եւ ուղարկել հղումը աշակերտին։ Ինչպես ենք դա կատարում։ Օրինակ, make interactive worksheet, սեղմում ենք այս կոճակին, ապա get started, այստեղ հայտնվում է այսպիսի պատուհան, choose file, պետք է այստեղ ընտրենք ֆայլը եւ ֆայլը չպետք է գերազանցի 5 մեգաբայթը։ Ֆայլի տեսակներն են PDF, JPEG կամ PNG։ Այստեղ ասում է, որ նախապես Word դոկումենտը վերածիր PDF-ի, ապա նոր բեռնիր։ Օրինակ, ես ինձ մոտ արդեն ունեմ համապատասխան աշխատանքային էջը, որ պետք է տեղադրեմ, օրինակ մաթեմատիկա 4, եթե ձեզ մոտ Word տարբերակով է, շատ հեշտ տարբերակը Word-ը դարձնել PDF։ Ուղղակի հարկավոր է Word համակարգում սեղմել file, ապա save as, երկու տարբերակ կա դարձնելու PDF, կամ սեղմում ենք browse կոճակին, ապա ընտրում PDF հրահանգը ու սեղմում save, կամ մյուս տարբերակը այստեղ արդեն տեսնում եք այս հատվածում, գրված է Word 97-2003, այստեղից ընտրում ենք PDF, ընտրում ենք այն folder-ը, որում ցանկանում եք պահպանել, ներողություն, այն folder-ը, որտեղ ցանկանում եք պահպանել ձեր ֆայլը,
ու արդեն սեղում save կոճակը։ Քանի որ ինձ մոտ արդեն ստեղծված է, այլևս չեմ ստեղծի նոր PDF ֆայլ։ PDF ֆայլը ստեղծելուց հետո հարկավոր է բեռնել այն Live Worksheet կայք։ Սեղմում ենք Choose, ընտրում ենք համապատասխան ֆայլը, սեղմում ենք Open և տալիս սեղմում ենք Upload կոճակը։ Ինչպես տեսակ հայտնվեցինք, 1 րոպե ներողություն եմ խնդրում ընդհատեմ ներողություն։ Մինչ որոշ տեխնիկական խնդիր կլուծեմ, հարցեր կան այն ամենի վերաբերյալ, ինչի մասին խոսեցի։ Լավ, շարունակենք։ Երևում է, չէ՞, սեդա իմ էկրանը։ Ինչքի սեդան թողել։ Չէ, Աստղիկ, հիմա մի վարքյան էկրանը, հիմա կիսում են, տեսան, այո։ Ես այն կարդացի, որ ֆայլի կայքի հայերեն տարբերակը չկա, եթե այս վերևի աջ հատվածում տեսնեք, կա անգլերեն և իսպաներեն տարբերակը, նույնիսկ ռուսերեն տարբերակը չկա, այսինքն միայն անգլերեն և իսպաներեն տարբերակն է, կարող ենք ուղղակի հրահանգները 1-2 անգամ, որ օգտագործենք, արդեն հրահանգները ձեզ համար ավելի պարզ և կիրառելի կլինեն։ Օրինակ, սա մաթեմատիկայի 4-րդ դասարանի ավարտական թեստերից մեկն է, որով օրինակ համոզված եմ, որ բոլորն էլ օրինակ հնությունների նախապատրաստվելու համար հանձնարարում են իրենց աշակերտներին, որպեսզի խնայեն և ժամանակ և ռեսուրսներ, հատկապես թղթի առումով, ինչ կարող են կանել։ Հարկավոր է օրինակ ստեղծել այսպիսի պատուհան, այս պատուհանում պետք է ուղղակի գրենք Choose yes, ընտրում ենք yes-ը, select, վերջակետ ենք դնում ու սեղմում ենք no, քանի որ սա սխալ տարբերակն է։ Control copy, Control V, քանի որ մյուսն էլ է սխալ տարբերակ, հրահանգը copy paste ենք անում, copy paste ինչպես ենք անում, հարկավոր է կուրսորը տեղադրել մեջտեղի հատվածում պատուհանի, կհայտնվի այսպիսի խաչ, աջ կլիկ ենք անում մկնիկով, որ մանուշակագույն դառնա, այսպես ասած, մեր պատուհանը։ Մանուշակագույն դառնալուց հետո ստեղնաշարի վրա սեղմում ենք Control C, որ copy անենք, ապա սեղմում ենք Control V, որ պատճենենք, ապա քանի որ սա է ճիշտ տարբերակը, սեղմում ենք Yes և նորից Control V, որ կարողանանք արդեն պատճենած տարբերակը տեղադրենք։ Նման ձևով մենք նաև խնայում ենք մեր ժամանակը։ Ստուգելու համար ամեն ինչ ճիշտ է կատարված թե ոչ, սեղմում ենք այս կոճակին, որը մեզ preview է տալիս, նախնական տեսքն է տալիս։ Այստեղ տեսնում ենք, որ հայտնվեցին այսպիսի պատուհաններ, ճիշտ տարբերակը, քանի որ սա է։ Եթե ընտրում ենք ճիշտ տարբերակը, տեսեք կանաչեց, իսկ եթե ոչ, ապա արդեն ավարտելուց հետո, երբ սեղմեք finish կոճակին, ցույց կտա, որ ձեր պատասխանը ճիշտ է, իսկ եթե սեղմեք օրինակ սխալ տարբերակին, օրինակ սա եք մտածում, որ տարբերակը ճիշտ է, սեղմեք finish կոճակին, համակարգը ձեզ կասի, որ ձեր ընտրած տարբերակը սխալ է, քանի որ դուք նախապես հրահանգ եք տվել գործիքին, որ ճիշտ տարբերակը 3-րդ տարբերակն է։ Այդպես կարող է կատարել բոլոր առաջադրանքներին տալ համապատասխան հրահանգներ, այս պարագայում, տեսեք, այստեղ պետք է պատուհանում գրենք select, անպայման վերջակետ ենք դնում no, իսկ եթե ճիշտ տարբերակն է, նորից select, անպայման վերջակետ ենք դնում yes։ Եթե ձեզ մոտ ունեք աշխատանքային էջ, կարող ենք օրինակ այս մի հրահանգ կիրառել և պարզենք արդյոք ստացվում է թե ոչ, ապա անցնենք առաջ։
Ասղջան, դու առաջ անցնելու ես նույն գործիքի վրա ես ցույց տալու, թե Նույն ուրիշ։ գործիքի վրա մեկ այլ տարբերակ կա, որ թիքերով ենք անելու, օրինակ սա որպես թեստային տարբերակը, որ կարող ենք թիքերով անել, մյուս տարբերակը օրինակ թիքերով է։ Հիմա թիքերով տարբերակն էլ ցույց կտամ, ինչպես օրինակ պետք է իրենք թիքով նշենք։ Հիմա այդ տարբերակն է։ Օրինակ այս պարագայում, ահա, Չեմ հարցնում։ հիմա այս նույն տարբերակն է ցույց տամ։ Նոր հարց էին, օքեյ։ Լավ, պայմանավորվեցինք։ Ահա, այստեղ 1 րոպե։ Օրինակ, ընտրիր այն պատասխանը, որը արտահայտում է 6 տոննա 2 ցենտներ 500 կիլոգրամ։ Օրինակ, որն է ճիշտ պատասխանը։ Ընտրում ենք ճիշտ պատասխանը։ Ահա։ Սա ենթադրենք ճիշտ պատասխանը։ Այստեղ սեղմում ենք թիք։ Սա արդեն թիքերով տարբերակն է yes։ Իսկ եթե սխալ են մյուս տարբերակները, ընտրում ենք թիք ու արդեն no։ Նորից թիք no, քանի որ կա նորից սեղմում ենք preview կոճակին, այստեղ հայտնվում է արդեն այսպիսի պատուհան, արդեն թիքերով ենք ընտրում ճիշտ պատասխանը։ Օրինակ, եթե ընտրում եմ իմ կարծիքով այս պատասխանն է սխալ, սեղմում եմ finish, ճիշտ, ու արդեն համակարգը ինձ ցույց է տալիս, որ իմ ընտրած տարբերակը սխալ է։ Կարող եմ մեկ անգամ եւս կատարել ու արդեն ընտրել ճիշտ տարբերակը։ Եթե այս աշխատանքային էջի հետ կապված հրահանգների հետ կան հարցեր։ Մի քանի հարց կա, արի հնչեցնեմ, դու պատասխանի, եթե դեմ չես, հա։ Եվ մեկ բան է դա, եթե շատ արագ եմ խոսում, ինձ ասա, որ տեմպս մի փոքր դանդաղեցնեմ, որովհետև ես գիտեմ խոսելու ընթացքում սկսում եմ արագ խոսել ու դա չեմ նկատում։ Դե հետո տեսա ձայնագրությունը կլինի, ինձ թվում է յան կարող են նայել, խնդիր չկա։ Հայերեն տարբերակը կա։ Հայերեն տարբերակը չկա, կա միայն անգլերեն եւ լեզուն հիմնական աշխատանքային լեզուն անգլերենն է եւ իսպաներենն է, նույնիսկ ռուսերեն տարբերակը չկա։ Բայց մեջը տեսնում եք, այո, հայերեն կարող եք աշխատել։ Այո, հայերեն կարելի է գրել։ Աշակերտը դարձնում է Word ու աշխատում, ես ենթադրում եմ աշակերտն է դարձնում Word, թե ուսուցիչն է Word-ը դարձնում աշխատանքային եւ տրամադրում աշակերտին։ Ուսուցիչ իր մոտ եղած Word աշխատանքային էջը դարձնում է PDF, ներբեռնում է այս կայքում, որ կարողանա աշխատանքային էջը դարձնել օրինակ էլեկտրոնային։ Այս նույն աշխատանքային էջը ես նախորդ տարիներին տպած տարբերակով եմ հանձնարարել իմ աշակերտներին։ Մյուս տարի արդեն տպածին կփոխարինի այս տարբերակը, նման ձևով խնայելով եւ ժամանակ, եւ ռեսուրսներ, եւ բնականաբար երեխաներին սովորեցնելով օգտվել նոր գործիքներից։ Եթե կարողացա ճիշտ պատասխանել հարցին։ Ինձ թվում է արդեն նաեւ Սուսանա Գալստյանի հարցին պատասխանեցիք, որ PDF տարբերակ դարձնելը, գուցե մի հատ է կրկնես PDF տարբերակ դարձնելը։ Այսա 1 րոպե։ Ես հիմա դադարեցնեմ կիսելը։ Նորից ինչ-որ քայլերի միջոցով ներկայացնես։ Հիմա բացեմ Word դոկումենտը, որ 1 րոպե ներողություն եմ խնդրում։ Հիմա ցույց կտամ։ Ժողովուրդ ջան, եթե ինչ-որ բան թերի մնա, մի անհանգստացեք, տեսաձայնագրությունը YouTube-ում կլինի, կտեսնեք։ Հիմա քայլերին հետևեք նորից։ Word-ը դարձնենք PDF։ Սեղմում ենք ֆայլ հրահանգին։ Ձախ հատվածին ընտրում ենք Save as կոճակը։ Երկու տարբերակ կա PDF դարձնելու կամ այս հատվածում, տեսեք, այստեղ գրված է Word document։ Ընտրում ենք PDF տարբերակը ու սեղմում ենք Save։ Եթե ցանկանում եք ընտրել համապատասխան պանակը, որում պետք է պահեք, ընտրում եք More options ու արդեն դուք ինքներդ ընտրում եք այն պանակը, որում ցանկանում եք ձեր աշխատանքային էջը պահել։ Օրինակ ինձ մոտ այստեղ կան
մի շարք բանակներ, ինձ համար օրինակ նախընտրելի է ընտրել օրինակ live worksheet բանակը, ու համապատասխանաբար այս բանակում պահում եմ ֆայլը։ Մյուս տարբերակը, որ կարող ենք, տեսեք ինքը արդեն դարձրեց PDF։ Մյուս տարբերակը, որ կարող ենք Word-ը դարձնել PDF, նորից ծեղվում ենք ֆայլ, օրինակ ես ինքս ավելի շատ օգտվում եմ այս մյուս տարբերակից, browse, ընտրում եմ նորից այստեղ PDF հրահանգը, այս պատուհանից ընտրում եմ այն բանակը, որում ցանկանում եմ պահել իմ ֆայլը, ու սեղմում եմ արդեն save կոճակին, քանի որ արդեն ֆայլը կա, եթե սեղմում եմ save, ինձ կասի արդեն ունես, ցանկանում ես սա փոխարինել նորով, թե ստեղծել երկրորդ տարբերակը, քանի որ ինձ մոտ արդեն կա, ես կսեղմեմ cancel կոճակին։ Եթե հարցեր չկան, Կարծում եմ դա արդեն պարզ էր։ Մեկ ուրիշ հարց, մենք մեկ անգամ պատրաստում ենք, նկատի ունեն ուսուցիչները, եւ աշակերտները միայն պատասխաններն են ընտրում։ Աշակերտները հիմա ցույց կտամ նաև մյուս տարբերակները, միայն պատասխանները չեն ընտրում, սա տարբերակներից մեկն է։ Հրահանգները շատ են, մյուս աշխատանքային էջով ցույց կտամ օրինակ ինչպես ստեղծել այլ հրահանգներ։ Հիմա 1 րոպե ես բացեմ համապատասխան։ Չէ, այդ դեպքում, եթե դա մեկ ուրիշն է, խնդրեմ սպասես Աստղիկ ջան, հա։ Այսինքն տարբերակներ շատ են, ժողովուրդ։ Gmail-ով հնարավոր է գրանցվել։ Gmail-ով ցանկացած էլեկտրոնային հասցեով կարելի է գրանցվել։ Օրինակ ես այս տարբերակին իմ հին Rambler account-ով եմ գրանցվել, ցանկացած էլեկտրոնային հասցեով կարելի է գրանցվել։ Այստեղ մասնակիցներից մեկը գրել է, որ հեռախոսով աշխատել ես, հայերեն տարբերակն էլ կա, ենթադրում եմ հեռախոսը մեխանիկորեն մեջը թարգմանում է, եթե դժվարանաք։ Ասեմ, որ կան կայքեր, որոնք իրենք մեխանիկորեն թարգմանում են արդեն կայքը ցանկացած լեզվով, եթե ձեր հեռախոսում կամ համակարգչում միացված է, արդեն դա համակարգն է թարգմանում, այլ ոչ թե կայքն է այդ լեզվով։ Աստղիկ մեկ ուրիշ հարց ունես, աշակերտները լրացնելու համար պետք է գրանցվեն, թե ուղղակի մուտք են գործում տրամադրված ինֆորմացիա։ Կարիք չկա, հիմա դա էլ ցույց կտամ, ինչպես ենք ուղարկում հղումը աշակերտներին։ Հիմա դա էլ ցույց կտամ։ Հիմա արդեն 1 րոպե։ Մինչև Աստղիկը կիսի էկրանը, ժողովուրդ, ես նաև ցույց կտամ, ընդմիջում կանենք 1-2 րոպե եւ ցույց կտամ, թե որտեղից գտնեք տեսաձայնագրությունը, հա։ Օրինակ սա, եթե արդեն ստեղծել եք աշխատանքային էջը եւ ուզում եք պահպանել, հարկավոր է սեղմել, եթե ինչ-որ բան սխալ եք արել կամ ձեր դուրը չի գալիս, հարկավոր է սեղմել այս կոճակին, discard, այսինքն չեք ցանկանում ստեղծել, սեղմում եք այս կոճակին, ոչ մի գործողություն չի պահպանում, իսկ եթե ցանկանում եք պահպանել ձեր աշխատանքային էջը, որ ուղարկեք արդեն աշակերտներին, սեղմում եք save կոճակին, այստեղ, Այստեղ կա 2 հրահանգ, եթե ուզում եք ձեր աշխատանքային էջը տեսանելի լինի միայն ձեզ համար, սեղմում եք no I want to keep it private կոճակին, իսկ եթե ցանկանում եք, որ ձեր աշխատանքային էջը հասանելի լինի նաև մյուս ուսուցիչների համար, հարկավոր է սեղմել yes I wanted to share my worksheet with other teachers, այսինքն ցանկանում եք կիսվել ձեր ստեղծածով այլ ուսուցիչների հետ։ Նախընտրելի է, եթե ստեղծում եք հայերեն աշխատանքային էջեր, ընտրել այս տարբերակը, որովհետև հայերենով շատ քիչ ռեսուրսներ մենք ունենք եւ սեղմելով այս կոճակին մենք կկարողանանք նաեւ հարստացնել հայերեն բազան։ Այստեղ հարկավոր է գրել ձեր աշխատանքային էջի վերնագիրը, ընտրել լեզուն։ Այս տարբերակում հայերենը կա։ Առարկան, օրինակ մաթեմատիկա կարող եք գրել կամ դաստարանը, որի համար նախատեսված է, օրինակ 4-րդ, կարող ենք ընտրել նաև 3-րդ, գրում եք grade 3, ստորակետ 4, օրինակ, հիմնական բովանդակությունը, օրինակ, կարող եք գրել գիտելիքների ամրապնդում, դուք ինչ կցանկանաք, այստեղ ընտրում եք, որ տարիքային խմբի համար է նախատեսված, օրինակ 9-ից 10,
Այստեղ նկարագրությունն է գրում ինչ եք ցանկանում աշխատանքային էջի միջոցով ստուգել կամ ինչ բովանդակություն ունի աշխատանքային էջը։ Այստեղ մի կարևոր նկատառում անեմ, տեսեք, այստեղ կա երկու նշում։ Եթե ցանկանում եք թույլ տալ մյուսներին բեռնել ձեր աշխատանքային էջի PDF տարբերակը, թողնում եք ես կոճակը։ Բայց եթե չեք ցանկանում, որ այլ մարդիկ օգտվեն ձեր աշխատանքային էջից, այսինքն բեռնեն PDF տարբերակը, հարկավոր է սեղմել N կոճակին։ Իսկ եթե ցանկանում եք, որ ձեր աշխատանքային էջը հնարավորություն ունենա կցել այլ կայքերում, կարող եք թողնել ես, իսկ եթե ոչ, ապա N կոճակին։ Սեղմելով այստեղ սեղմում ենք save եւ արդեն տեսեք, պահանջում է, որ ես գրեմ, թե ինչի մասին, ինչ բովանդակություն ունի իմ աշխատանքային էջը։ Սեղմելով ես կոճակին, այստեղ ինձ եկավ հրահանգ։ Խնդրում ենք գրել, թե ինչ բովանդակություն ունի ձեր աշխատանքային էջը։ Եթե չենք ցանկանում որևէ բան գրել, օրինակ կարող եք դնել մինուս եւ հրահանգը պատոհանում content, հա։ Այստեղ պետք է դա գրենք։ Ես սա բարձրացնեմ վերև։ Այստեղ հայտնվում է այն ակտիվ հղումը, որը արդեն կարող եք ուղարկել ձեր աշակերտներին։ Copy ենք անում հղումը եւ հիմա ես արդեն մեկ այլ բրաուզերով ցույց կտամ ինչպես կտեսնեն աշակերտները արդեն որպես օգտագործող։ Հայտնվում է այսպիսի պատուհան, օրինակ աշակերտների մոտ կհայտնվի այսպիսի պատուհան եւ աշակերտները կսկսեն լրացնել արդեն այն աշխատանքային էջը, որ դուք ուղարկել եք իրենց։ Այստեղ կան տարբեր հրահանգներ, download PDF, քանի որ ես թույլ էի տվել PDF-ը download անել, embed in my website կամ blog, այսինքն կցում եք ձեր website-ին կամ blog-ում արդեն հայտնվում է այս տարբերակով, ոչ թե հղումն է հայտնվում։ Կարող եք մի անգամից տեղադրել ձեր Google Classroom, եթե ունեք Google Classroom-ով եք աշխատում, իսկ եթե Microsoft Teams-ով եք աշխատում, սեղմելով այս կոճակին, արդեն կարող եք մի անգամից հղումը ուղարկել Teams-ի ձեր համապատասխան խմբին։ Ինձ մոտ քանի որ Teams-ը մյուս բրաուզերով է բացված, հիմա այս պարագայում ցույց չի տալիս, բայց եթե մյուս բրաուզերով բացեմ այս նույն հղումը, ապա մի անգամից այս հավելվածը կգնա իմ Teams-ի համապատասխան խումբ, կարող եք օրինակ share անել WhatsApp-ի ձեր խմբում, եթե ունեք WhatsApp-ի խումբ եւ աշակերտները օրինակ գրանցված են WhatsApp-ի խմբում։ Եվ բնականաբար աշակերտները կատարելով առաջադրանքը կամ ուղարկում են ձեզ պատասխանը, Check my answers, այս տարբերակով ուղարկում են պատասխանները ձեզ, եթե դուք այդպես եք պահանջել իրենցից, իսկ եթե ոչ, ապա սեղմում են այս տարբերակին եւ իրենք արդեն ստուգում են իրենց առաջադրանքը որքանով են ճիշտ կատարել։ Եթե հարցեր կան, մի քանի հարցեր ունես, սպասի հնչեցնեմ, ինչեւ անցնես առաջ։ Հեղինակային իրավունքը դե Աստղիկ ջան պատասխանեցի ասած ջան, տեսնում եք անգամ անուն ազգանունը գրված է ներքևը ով է ստեղծել, հա։ Եվ ներողություն մի բան էլ ասեմ, դա հեղինակային իրավունքի մասին, այնտեղ որ ֆայլը մենք պետք է կցենք, ինքնին զգուշացնում է, եթե կլինեն օրինակ էջեր կամ նկարներ, որոնք դուք վերցրել եք այլ տեղից եւ չեք հարցրել հեղինակային իրավունքների մասին, ապա համակարգ ուղղակի դες թույլ չի տա, որ այդ էջերը բեռնեք, կարեք ինքը իդենտիֆիկացնում են այդ աշխատանքային էջը, օրինակ եթե վերցրել եմ մեկ ուրիշի PDF տարբերակ եւ ուզում եմ բեռնել այս live worksheet-ում ինքը կարող է ինձ թույլ չտա, որովհետև դա ուրիշինն է, ուրիշ օգտատեր ունի եւ բնականաբար ինձ թույլ չի տա, այստեղ պահում է նաեւ հեղինակային իրավունքը։ Մյուս հարցը իսկ դասախոսները ինչ էջով կարող են ուղարկել առաջադրանքը, ենթադրում եմ
Եթե Moodle եք օգտագործում, Moodle-ն էլ է ընդունում այս համակարգը։ Ցանկացած էջով հղումն եք ուղղակի ուղարկում դուք իրենց, այստեղ տեսեք ակտիվ հղում կա, դուք ուղղակի հղումն եք ուղարկում իրենց, հղումը կարող եք օգտագործել եւ Viber-ի խմբում, եւ WhatsApp-ի, եւ mail-ով, կարող եք օրինակ տեղադրել ձեր Facebook-ի էջում, օրինակ բոլորը մտնեն, աշխատանքային էջը լրացնեն։ Երբ հղումը կա, ցանկացած տեղ կարող եք ուղարկել, առցանց հարթակ կարող եք ուղարկել։ Շատ լավ։ Ասեք, հիմա դու ասում ես ուրիշ ծրագրին, թե նույնն է ստերով Նույն ծրագրին է, բայց տարբեր հրահանգներ կան։ Շատ լավ։ Հիմա ես սա դադարեցնեմ, օրինակ, ես ցույց տամ մի քանի աշխատանքային էջեր, որոնք ստեղծել եմ, եւ ցույց տամ ինչպես դրանք կարող են օրինակ ստեղծել։ Սա իմ աշխատանքային արդեն տիրույթն է, որտեղ ես ստեղծել եմ մի շարք աշխատանքային էջեր։ Օրինակ, այստեղ երեխաները պետք է օրինակ խառնագիրը պետք է ցույց տամ, որ այստեղ օրինակ նկար բառն այստեղ բնականաբար արդեն եւ այսպես իրար վրա Ինչպես ստեղծել նման աշխատանքային էջ։ Նորից սեղմում ենք Get Started։ Ներողություն եմ խնդրում, որ էջը դադարեցրի կիսել։ Ինչպես ստեղծել նման աշխատանքային էջ։ Սեղմում ենք Get Started նորից։ Ընտրում ենք ֆայլը, որը ցանկանում եմ դարձնել առցանց, ընտրում եմ համապատասխան էջը, որն արդեն PDF տարբերակով է, ու սեղմում եմ Upload կոճակը։ Հայտնվեց այն աշխատանքային էջը, որի շուրջ ես ուզում եմ ստեղծել համապատասխան հրահանգները։ Օրինակ, եթե երեխան ուզում եք, որ երեխան լսի օրինակ F տառը, անգլերեն տարբերակում կա hash ձև։ Սեղմում ենք համապատասխան կոճակը ու սեղմում ենք, գրում ենք լսել հրահանգը, բայց անգլերենով։ Օրինակ F, քանի որ իրենց F-ն տարբերվում է մեր F-ից, ապա հիմա համապատասխան պատուհան կբերի, որում կասի ընտրիր համապատասխան լեզուն։ Տեսեք, այստեղ պատուհան բերեց, ընտրում եմ անգլերեն ու սեղմում եմ Save։ Նորից սեղմում եմ Preview կոճակին, որ երբ արդեն պահում եմ համապատասխան տառի վրա, հայտնվում է, քանի որ տառը գրել է անգլերենով, ինքը արտասանում է F, ցավոք հայերեն տարբերակը չկա, որ ինքը արտասանի F, ուստի այս տարբերակը այսքան կիրառելի չէ հայերենով աշխատանքային էջեր ստեղծելիս, հիմնականում կիրառելի է, օրինակ, եթե ստեղծում ենք անգլերենով, քանի որ անգլերենով բոլոր բառերը ինքը համակարգը շատ լավ կարողանում է կարդալ։ Օրինակ, եթե ուզում եմ երեխաներս կրկնեն, թե ինչպես պետք է գրեն B տառը, նորից համապատասխան պատուհան եմ նկարում, այստեղ գրում եմ link, նորից դնում եմ համապատասխան վերջակետը, այն հղումն եմ տեղադրում, որը ցանկանում եմ, որ աշակերտները անցնելով այս հղումով տեսնեն օրինակ ինչպես է գրվում B տառը։ Link, հղումն եմ տեղադրում կայքի ու նորից սեղմում եմ Preview կոճակին։ Տեսնում եք, այստեղ պատուհանը կապույտ դարձավ եւ սեղմելով այս կոճակին աշակերտը կհայտնվի այն աշխատանքային էջում, որը ես հիմա չի երևում, չէ՞, սա աշխատանքային էջը, թե երևում է։ Չէ, տեսնում եմ, մենք տեսնում ենք ըստ էության ինչ որ պատկեր կենդանիների շարժական։ Բնականաբար համապատասխան
սեղմելով օրինակ համապատասխան պատուհանի վրա արդեն աշակերտները կարող են վերհիշել օրինակ ինչպես է հարկավոր գրել Սովորում B ենք տառը։ B տառը։ Շարունակում ենք աշխատել։ Օրինակ եթե ուզում եմ, որ աշակերտը լսի բաժակ բառը եւ ընտրի օրինակ համապատասխան նկարը միացնի համապատասխան հրահանգին։ Նորից նկարում եմ արդեն մեզ ծանոթ պատուհանը, այստեղ գրում ենք այս հրահանգը play mp3 նորից վերջակետ, հենց վերջակետը դնում եք, տեսեք հայտնվում է, նորից եմ ցույց տալիս play mp3 վերջակետը հենց դնում եմ, հայտնվում է այսպիսի պատուհան, որ հնարավորություն է ինձ տալիս բեռնել ֆայլը, ընտրում եմ համապատասխան ֆայլը, ասեմ նշեմ, որ անպայման պետք է ֆայլը լինի mp3, որովհետև եթե այլ տարբերակ լինի, դες հրահանգ է գալու, որ դարձրու mp3, ապա նոր բեռնիր։ Սեղմում ենք upload կոճակին ու արդեն ֆայլը հայտնվում է այստեղ։ Հիմա տեսնենք սա ինչպես է աշխատում։ Բաժակ։ Օրինակ կարող եք ցույց տալ երեխաներին լինեն օրինակ տարբեր առարկաներ, ինքը գրված չլինի, սեղմի այս ձայնագրությանը, լսի ձայնագրությունը եւ օրինակ ձայնագրությունը միացնի բաժակին։ Ինչպես կատարենք այդ մյուս հրահանգը։ Միացնենք տարբեր առարկաներ իրար։ Օրինակ, եթե ցանկանում ենք Ասխիկի մոտ կարծես թե կապը լավ կախեց։ Եթե Ան ջան, մենակ ես Աստղիկ, քո կապը մի վարքյան կախեց։ Իմ կապը, մի կուց, շարունակեմ։ Այո։ Օրինակ, եթե ցանկանում ենք վանկերից ստանալ բառեր կամ հրահանգ կա երեխաներին ճիշտ վանկերը միացնել իրար, նորից նկարում ենք համապատասխան պատուհանը, գրում ենք join, վերջակետ 1, մյուս վանկը, որը համապատասխանում է այս վանկին, նորից կարող ենք սա copy անել, արդեն մեզ հայտնի տարբերակով control copy, control v, նորից պետք է լինի join 1, այսինքն որ հրահանգը հասկանա այս պատուհանը պետք է միանա այս պատուհանին։ Եվ բնականաբար այդպես շարունակ մինչև բոլոր պատուհանները, այստեղ արդեն կլինի 2, Ոյ, ներողություն։ Եվ երրորդը արդեն մեզ մոտ կլինի join 3։ Նորից ժամանակ խնայելու համար կարող ենք copy paste անել։ Ստուգենք ինչպես է աշխատում այս տարբերակը։ Հենց կուրսորը մոտեցնում եք առաջադրանքին մի անգամից հայտնվում է մատիտը։ Եթե օրինակ ես սխալ եմ միացնում, համակարգը ակնթունի, բայց վերջում ստուգելիս ցույց կտա, որ ես օրինակ սխալ եմ կատարել առաջադրանքը։ Տեսեք, այստեղ արդեն ցույց է տալիս, որն եմ ճիշտ կատարել, որը սխալ։ Հարցեր կան, Սետա, եթե հարցեր կան ընթացքում։ Մի քանի հարց կա։ Արի հերթով իշնեմ։ Այստեղ Անին է հարց տալիս, կարող ենք թեստի վրա նշել մեր անուն ազգանունը պահպանելու համար հեղինակային իրավունքները։ Իհարկե, դա ձեր իրավունքն։ Հիմա ես որ վերջացնեմ, ցույց կտամ ինչ եմ արել նախորդ աշխատանքային էջերում հեղինակային իրավունքները պաշտպանելու համար, բացի այդ, որ եթե ինչ-որ մեկը կբեռնի ձեր ստեղծած PDF տարբերակը, ապա պետք է ջանք գործադրի ունակ նման ֆայլ ստեղծելու համար։ Ցույց կտամ նաև այդ հնարավորություն, ինչպես կարող եք օրինակ պահպանել հեղինակային այդ իրավունքը։ Մյուս տարբերակը այստեղ կարող է լինի բաց պատասխաններ կամ կարող եք նշել ճիշտ տարբերակը, որ երեխան պետք է բառ կազմի, օգտվելով Աստղիկ, սպասի, չէ, էլի հարցեր կան, մյուսներին է պատասխանես, երևի նոր անցնես դրան, հա, եթե դեմ չես, բայց քո բարձրախոսը Աստղիկ անջատեցիր բարձրախոսդ։
պարտադիր է, որ մենք ֆայլ կցենք, ծրագիրը հնարավորություն չի տալիս, որ մեջը որևէ բան ստեղծվի, բայց բարձրախոսոտ միացու Աստղիկ։ Հա, չես կարողանում։ Նորից։ Իրավունք տվեցի։ Ահա, ստացվեց։ Խնդրեմ հարցը մեկ անգամ եկը կրկնես, դա ինձ համար մի քիչ Հա, չլսվեց երևի։ Պարտադիր է, որ մասնակիցները ֆայլ կցեն, թե կարող են հենց ծրագրի մեջ աշխատել։ Չէ, պարտադիր է որ ֆայլ գցեն, որովհետև եթե ֆայլ չկցեն, չեն կարող աշխատել։ Հենց աշխատանքը սկսվում է ֆայլ գցելուց։ Լավ, ու վերջին հարցը, որ այստեղ կա, ինչպես ստեղծել MP3 3 ֆայլ։ Դա ցույց կտամ ինչպես ստեղծել, օրինակ եթե համակարգչով եք աշխատում, կարող եք օրինակ recorder, հիմա իմ էկրանը ամբողջը երևում է, չէ՞։ Հա, էկրանը տեսնում ենք։ Տեսեք, այստեղ օրինակ որոնման համակարգում ձեր արդեն համակարգից սեղմում եք voice recorder, կհայտնվի այս պատուհանը, սեղմելով այս կոճակին եւ պահելով կսկսեք Աստղիկ, մի հատ նորից կանջատես, նորից միացնես։ Կախել էր երևի։ Ահա։ Հիմա երևում է։ Հիմա կիսում է նորից, հիմա բացատրի նորից։ Ցանկացած համակարգիչ ունի ձայնագրելու հնարավորություն։ Օրինակ այստեղ հավաքում եք voice recorder եւ բնականաբար բերում է այս պատուհանը, սեղմում եք վրան եւ ձեզ հնարավորություն է տալիս ձեր ձայնը ձայնագրել։ Ցավոք, սա ձայնագրում է MP4, ձայնագրելուց հետո պետք է կոնվերտեր անեք MP3 կամ հեռախոսով ձեր հեռախոսով կարող եք օրինակ ձայնագրել ձեր ձայնը, արդեն ուղարկել համապատասխան համակարգչի մեջ եւ այնտեղից օրինակ տեղադրել կայքում։ Եթե ուզում եք MP4-ը կոնվերտեր անել MP3, հարկավոր է Google որոնման համակարգում օրինակ գրել MP3, երևում է, չէ՞, սեդա իմ էկրանը։ Հա, հիմա տեսնում ենք։ Հա, MP4 convert MP3։ Տեսեք, այստեղ այս հրահանգին սեղմելով ընտրում եք ֆայլը, որ ուզում եք MP3 դա, օրինակ սա ինձ մոտ MP4 է։ Ուզում եք դարձնել MP3, սեղմում եք convert։ Արդեն download սեղմում եք download կոճակին եւ պահում եք ձեր համապատասխան պանակում։ Օրինակ սա բազուկ բառն է, որ ինձ համար հետո հեշտ լինի հիշել։ Արդեն ֆայլը կա ինձ մոտ MP3 տարբերակով։ Եթե համակարգչով եք անում ձայնագրում MP4, հետո դարձնում եք MP3, իսկ եթե հեռախոսով, եթե չեմ սխալվում, հեռախոսները միանգամից MP3 են ձայնագրում։ Իսկ եթե ոչ, ապա նորից ընտրում ենք այս տարբերակը։ Լավ, երկու հարց էլ, պատրաստի ֆայլերը որտեղից եք վերցնում, թե դա էլ եք առանձին հավաքում։ Պատրաստի ֆայլերը առանձին եմ հավաքում, օրինակ այս աշխատանքային էջը ես 3 եմ հավաքել, որ բոլոր գործիքները կարողանամ մի աշխատանքային էջով ցույց տալ։ Մի գործիքը, օրինակ այս գործիքը, join գործիքը կարող եք կիրառել MP3-ի տարբերակով, օրինակ երեխան լսի ձայնագրությունը եւ միացնի համապատասխան նկարը, օրինակ լսեց բաժակ բառը, բազուկ բառը կամ լսի նախադասությունը միացնի համապատասխան նկարի։ Արդեն բազմազանությունը դուք եք ընտրում յուրաքանչյուր հրահանգ ինչպես օգտագործել։ Շատ լավ, եւ վերջին հարցը, ինչպես տեսնել աշակերտի աշխատանքը։ Աշակերտի աշխատանքը տեսնելու համար քիչ առաջ նշեցի, որ կարող եք աշակերտին խնդրել, որ օրինակ իր աշխատանքը ուղարկի իրեն։ Հիմա ես 1 րոպե, որ սա չփակեմ այս էջը, միանգամից դա ցույց տամ։ Ահա։ Օրինակ աշակերտին, եթե ես ուղարկում եմ այս աշխատանքային էջը եւ աշակերտը պետք է կատարի, վերջացնելուց հետո, երբ ավարտում եմ, սեղմում եք finish ու սեղմում եք, որ աշակերտը օրինակ email անի ձեզ, email my
answer to my teacher։ Ու արդեն աշակերտը այստեղ գրում է ձեր էլեկտրոնային հասցեն եւ նամակ ուղարկում է ձեզ։ Կամ մեկ այլ տարբերակ, ուղղակի պետք է դուք դասարան ստեղծեք, եթե դրա անհրաժեշտությունը կլինի, ուղղակի բավական երկար process այդ ամենը բացատրելու համար կարող ենք մեկ այլ հանդիպման ընթացքում դա անել։ Պետք է ստեղծեք ձեր դասարան, օրինակ my students, ստեղծեք համապատասխան my workbooks եւ նոր արդեն աշակերտներին բոլորին ներառեք ձեր խմբում, նրանց համար առանձին account-ներ ստեղծեք, որ աշակերտներ ուղարկեն աշխատանքային էջերը ձեզ արդեն տեսնեք, բայց այն մյուս տարբերակը ավելի հեշտ է, երբ իրենք արդեն օրինակ ստեղծում են finish կոճակը եւ ուղարկի իրենց աշխատանքային էջը ուղարկում են ձեզ։ Այստեղ գրում են ուսուցչի անունը, գրում են իրենց անունը ով է կատարել առաջադրանք եւ այստեղ գրում են ուսուցչի էլեկտրոնային հասցե, որով ցանկանում են ուղարկել ուսուցչին։ Ուսուցիչը կարող է տեսնել աշխատանքային էջը, կատարել իր դիտարկումները եւ հետ ուղարկել սովորողին։ Կարողացա հարցին պատասխանել։ Սեդա Կարծես թե նորից նույն ծրագրի մասին։ Հա, ուրիշ հարց կարծես թե չկա այս պահի դրությամբ։ Հեղինակային իրավունքի հետ կապված, քանի բացել եմ, սա էլ ասեմ, տեսեք, ես այստեղ գրել եմ AS 03 հայերեն։ Բնականաբար, եթե ինչ-որ մեկը նույնիսկ ցանկանա այս տարբերակը քաշել կամ օգտագործել իմ աշխատանքային էջը, աշխատանքային էջը հայտնվելու այս տարբերակով։ Դուք օրինակ ներքևի հատվածում կարող եք գրել ձեր անուն, ազգանունը եւ որ տպելիս իր մոտ արդեն կլինի այս գրառումը։ Ցույց տամ ինչպես կարող են սա էջի վրա տպել, Եթե կարիք կա, սա էլ կարող եմ ցույց տալ, օրինակ գուցե դա էլ պետք է լինի։ Շատ լավ։ Ձեր Word դոկումենտի վրա, հիմա 1 րոպե ես բացեմ իմ համապատասխան պանակը, օրինակ այս աշխատաթերթիկն եք, որ ստեղծել եք, ուզում եք պահպանել ձեր հեղինակային իրավունքը եւ գրել օրինակ աշխատանքային էջը ստեղծվել է այն ներողություն, սա ուզում եմ իջեցնել։ Հարկավոր է սեղմել 1 րոպե, նորից պետք է մուտք գործենք Word document, սեղմել design հրահանգը, տեսեք եւ այստեղ հայտնվում է watermarker հրահանգը, սեղմում ենք այս հրահանգին եւ ընտրում ենք, որ տարբերակով ենք ուզում, որ նմուշը լինի, օրինակ հենց այստեղ տեսեք գրված է don't copy, սեղմում ենք այս տարբերակին եւ հայտնվում է don't copy տարբերակը, կարող եք ընտրել այն գրառումը, որը ինքներդ եք ցանկանում, որ լինի, սեղմում եք custom watermark ու արդեն գրում եք այստեղ հրահանգի անունը, օրինակ կարող եք գրել ձեր անուն, ազգանունը, անուն, ազգանուն, կարող եք ընտրել ինչ որ հատվածում եք ցանկանում լինի ու նորից սեղմում եք պահել հրահանգը, ներողություն, ու այստեղ տեսնում եք հայտնվում է արդեն կհայտնվի ձեր անուն, ազգանունը, կարող եք անկյունագծով գրել, հորիզոնական, ինչպես ցանկանում եք ու արդեն save անել էջը, ու այս տարբերակով դարձնել PDF եւ նոր ներբեռնել ֆայլ, ներբեռնել ներողություն live worksheet աշխատանքային էջ։ Ասեք, մի փոքր կփոքրացնես, որ անուն ազգանունը չի երևում լավ էստեղ, բայց տեսեք ինքը շեղ գրված է ժողովուրդ։ Դա չգիտեմ ինչու մոտ ինչ-որ խնդիր է առաջացել կիսելու հետ կապված։ Ասեք, կարծես թե ոմանց մոտ կապը կախել է։ Եթե նորից ցույց կտամ։ Վերջի հատվածը։ Հա, վերջի հատվածը, որ բացատրեցի հեղինակային իրավունքը, որ վրան գրվի կասես նորից։ Բացում եք ձեր աշխատանքային էջը։ 1 րոպե ես սա փակեմ։ Երևում է, չէ՞ իմ էկրանը։ Սեղմում ենք design։ Ես տեսնում եմ, հա։
Դիզայն կոճակը, ես ուզում եմ սա փոքրացնել, ահա, որ ինչ չխանգարի, ահա։ Սեղմում ենք դիզայն կոճակին, watermark, ընտրում ենք այն տարբերակը, որը մենք ենք ցանկանում, custom watermark, ահա։ Պետք է սեղմենք այս կոճակին text watermark, որ մեզ հնարավորություն տա գրել այն ամեն ինչ, որ մենք ցանկանում ենք։ Օրինակ, այստեղ գրված է անհատական, ընտրում եք որքան մուգ եք ցանկանում կամ որքան բաց եք ցանկանում, որ լինի գրությունը ձեր էջի վրա։ Այստեղ ընտրում եք, ուզում եք լինի հորիզոնական, թե ուղղահայա, անկյունագծով թե ուղղահայաց ու սեղմում եք apply կոճակին կամ OK կոճակին։ Տեսեք, արդեն գրությունը հայտնվեց։ Ու այս տարբերակով արդեն PDF տարբերակը պահպանում եք և նոր տեղադրում Live Worksheet տիրույթում։ Շեղ վրան գրված տեսնում եք, չէ՞, ժողովուրդ, մի քիչ մքացված ֆոնով երևում է, տեսնում եք վրան, այսինքն եթե որևէ մեկը տպի կամ Տեսեք, կարող եմ գույնը փոխել, կարող եմ ընտրել օրինակ մուգ գույն, բայց այդքան հաճելի չի լինի այս գույնը, օրինակ այսպես կլինի, կամ արդեն դուք կարող եք ընտրել ինչ գույն եք ուզում լինի այդ շեղագիրը։ Կամ վերևի հատվածում կարող եք օրինակ իմ կարծիքով այս տարբերակը շատ ավելի կիրառելի է, քան օրինակ թղթի վրա գրել օրինակ Աստղիկ Բադիրյան կամ ներքևի հատվածում են սովորաբար գրում ստեղծողի անուն ազգանունը։ Շարունակենք, եթե հարցեր չկան։ Մի հարց կա, եթե սա էլ պատասխանես։ Միավորներով թեստի ընդհանուր գումարային միավորը համակարգը հաշվում է։ Համակարգը 10 միավորային համակարգում է հաշվում, բայց դուք արդեն կարող եք օրինակ աշխատանքային էջը նախապես ստեղծելիս գրել միավորները եւ օրինակ սովորողին ասել ամեն աշխատանքային առաջադրանքը կատարելիս քանի միավոր կստանա ու ինքը արդեն իր միավորները հաշվի, որովհետեւ համակարգը մինչեւ 10 բալային համակարգով է հաշվում։ Լավ, հիմա դեռևս ուրիշ հարց չկա, կարող ես առաջ անցնել, ընթացքում օրինակ այս տարբերակում եթե պատկերների առաջին տառերով ստանանք բառ, ինչպես ենք սա ստեղծում, նորից նկարում ենք մեզ ծանոթ պատուհանը ու արդեն գրում ենք տառերը, օրինակ C, քանի որ C նորից կրկնվում է բառի մեջ, ես control copy կանեմ ժամանակ խնայելու համար, անպայման տառը գրում ենք, որ երեխան եթե հանկարծ սխալվի, առաջադրանքը ստուգելիս տեսնի, որ իր տառը սխալ է եղել։ Արդեն օրինակ A եւ այդպես շարունակ։ Առաջադրանքը կատարելիս, օրինակ եթե preview տանք, այսպես բոլոր տառերը հերթով տեղադրում ենք։ Եթե preview տանք, օրինակ ներողություն, այսպես անենք, որ Աշակերտի մոտ կհայտնվի այս պատուհանը, տեսեք այստեղ պատուհանները այս տեսքով եւ աշակերտը պետք է գրի համապատասխան տառերը։ Եթե որևէ տառ սխալ է գրում եւ ստուգում է իր աշխատանքը, ապա տեսնում է, որ այստեղ S տառը ինքը սխալ է գրել եւ աշխատանքը վերանայելու կարիք ունի։ Օրինակ կարող եք ընտրել բաց տարբերակ, օրինակ չստուգել աշակերտի տարբերակը, կարող եք օրինակ միայն այստեղ պատուհան նկարել, սա բաց հարցերի համար է եւ այս թույլ տալ աշակերտին, որ գրի բառը, ցանկացած բառ գրելու դեպքում արդեն համակարգը պատասխանը համարում է ճիշտ, եթե աշակերտ ուսուցչին չի ուղարկել աշխատանքային էջը եւ ուսուցիչը չի որևէ դիտարկում չի կատարել այս էջի հետ կապված։ Հարցեր կան։ Փորձեմ նայել վերջին անգամ։ Հա, տեսաձայնագրությունը ժողովուրդ ջան կլինի որևէ խնդիր չկա տեսաձայնագրության հետ կապված։ Ուրիշ հարց չկա, ասխի, կարծես թե պարզ է։ Որ պահից որ անցնես ուրիշ մեթոդի, ուրիշ ներողություն հավելված որ դիներ տասը ինձ ասա, հա։ Ահա։
Հիմա օրինակ եթե մենք ունենք երկու նկար, պետք է ընտրենք սա սար է թե բաժակ է, այս պարագայում տալիս ենք այս հրահանգը։ Choose, եթե մեր ճիշտ տարբերակը սարն է, նախապես նկարում ենք աստղանիշը, օրինակ աստղանիշ կոճակն ենք սեղմում, հայերենով գրում ենք սար, գծիկն ենք դնում թեք ու գրում ենք բաժակ, բաժակ, նորից copy ենք անում այս պատուհանը, արդեն տեղադրում այս մյուս հատվածում, այստեղ քանի որ մեզ մոտ ճիշտ պատասխանը բաժակն է, աստղանիշը տեղափոխում ենք բաժակի վրա, և նորից տեսնում ենք այս պարագայում հրահանգ ինչ տեսք ունի, երբ ինչու, ինչ-որ մի բան այն չգնաց, ներողություն եմ խնդրում, հիմա այս տարբերակով փորձենք, այստեղ ասեմ ինչու էր խնդիրը, չէի նկատել, որ աստղանիշը այս choose-ի այս հատվածում կա, տեսեք եթե որևէ հրահանգ ինչ-որ ավելորդ նշում է ունենում, համակարգը չի հասկանում ինչ պետք է անի, այստեղ հայտնվեց այս կոճակը, որ սեղմելով կարող ենք ընտրել կամ սար կամ բաժակը, և նորից սեղմելով finish արդեն տեսնում ենք, թե ճիշտ ենք պատասխանել, թե ոչ, մյուս ինչպես ստեղծել խաշբառն է, ստեղծում ենք նույն տարբերակով, ինչպես ստեղծեցինք այս տարբերակը, նորից նկարում ենք համապատասխան պատուհանները ու գրում ենք արդեն անվանումները, օրինակ առաջինը սունկն է, նկարում ենք պատուհանը ու գրում ենք բառը, Սա մի փոքր ավելի ժամանակատար է, քան նախորդները, բայց մեկ անգամ ստեղծելուց հետո կարող եք բազմակի անգամներ օգտագործել ու այսպես բոլոր պատուհանները հերթով պետք է լրացնել, եթե ցանկանում եք ստեղծել խաչբառ։ Մյուս տարբերակը, օրինակ երեխան խառը դասավորված տառերով պետք է կազմի ոզնի բառը։ Այս տարբերակում ընտրում ենք drop and drag հրահանգները։ Այն տառը, որը պետք է տեղադրի այս հատվածում գրում ենք, անգլերենով նորից տալիս ենք drag 1, այստեղ ներողություն պետք է լիներ drag 2, այստեղ արդեն drop, քանի որ վերցնելու ենք և տեղադրելու ենք երկրորդ պատուհանում, drop 2, նորից drag 2, այստեղ արդեն drop 2, մյուս երկուսը copy-paste կանենք, որ ավելի արագ լինի, այստեղ 3, և այստեղ արդեն կլինի 4, հիմա ստուգենք, թե ինչպես է աշխատում այս հրահանգը, եթե ինչ-որ բան սխալ անեմ, համակարգը կընդունի, բայց ստուգելու ժամանակ ինձ կհուշի, որ ես սխալ եմ կատարել առաջադրանքը։
Նույն տարբերակով կարելի է օրինակ առատ ասացվածքի երկու մասերը միացնել իրար, օրինակ ալյուրը մենք մաղեցինք, այստեղ կլինի արդեն drop 1, փախլավան ուրիշները կերան, այստեղ կլինի արդեն drag 2։ Drag 1 ներողություն։ Եվ հիմա նորից եթե ստուգենք հրահանգը, այստեղ ինչ-որ մի տեսեք, քանի որ այստեղ 1 տար սխալ է գրել, ինքը ինձ հուշեց, որ պետք է ինչ-որ սխալ կա եւ իմ սխալը ուղղեմ։ Այս տարբերակում նորից եթե միացնեմ, ինչու։ Եթե հարցեր կան, Հիմա դեռ չեմ տեսնում, բայց եթե կան հարցեր, ասեք։ Մնաց ընդհանրապես Մինչև հարցերի պատասխանելը ասեմ, որ եւ գրելը եթե կան, մի փոքր սա ծրագրավորում է, եթե սովորեք, վստահ եմ մի 4-5 տարի հետո նման հանրարարություններ շատ են լինելու, այսինքն այն քայլերը մի քիչ որ Աստղիկը ցույց է տալիս, ինքը նման է ծրագրավորման քայլերի, այսինքն պլանավորում եք ձեր էլեկտրոնային դասը։ Ես հանդիպման ավարտից հետո, եթե կցանկանա, կարող ենք օրինակ տեսահոլովակի տակը տեղադրել այս հրահանգները, ես այստեղ առանձնացրել եմ հրահանգները, բոլոր հրահանգները միանգամից հիշել հնարավոր չէ միանգամից, բայց եթե ժամանակ օգտագործեք, ապա դա կլինի մեխանիկական։ Կարող եք նաև տեսահոլովակի տակ այս հրահանգները տեղադրել, որը օգտագործողների համար ավելի հեշտ լինի։ Նաև սա կարող են վերջում տրամադրել, եթե կարիքը կլինի։ Այն տարբերակը խնդրեմ փոխանցես, հենց տեսաձայնագրության տակը կտեղադրենք փաստաթղթի տեսքով։ Հարց չկա, Աստղիկ ջան։ Ինչպես ստեղծել word search կամ բառ փնտրում կամ տառերի բավիղ տարբեր անվանումներ ունի, նորից նկարում ենք համապատասխան պատուհանը։ Ես այսպես անեմ, որ կարողանամ Երբ այստեղ գրում եմ word search հրահանգը 1, 2, 3, 4 word search արդեն հայտնվում է պատուհան եւ ասում է նշիր քո պատուհանների եւ հորիզոնական եւ ուղղահայաց այդ պատուհանների քանակը 1, 2, 3, 9 ռո, եթե չեմ սխալվում 8-ն էլ, եւ հայտնվում է այսպիսի աղյուսակ, արդեն դուք այս հատվածում ընտրում եք ձեր բառերը։ Հիմա քանի որ միգուցե ես սխալ նշեցի, թե քանի պատուհան կա, մի փոքր անհամաչափ ստացվեց որոնման համակարգում այս տարբերակը, օրինակ մեզ համար G, A, Z, A, R, Սա ավելորդ է։ Մյուսը օրինակ ընտրում եք բոլոր այն բառերը, որոնք պետք է աշակերտը փնտրի առաջադրանքը կատարելիս ու նորից սեղմում եք save կոճակին, այստեղ այս կոճակին։ Եվ մյուսը եւ կարծես թե վերջինը հրահանգը կարող եք YouTube-ից ֆայլ տեղադրել ձեր աշխատանքային էջում, օրինակ եթե ուզում եք, որ աշակերտը սովորող է որևէ տեսաֆիլմ դիտի, ապա 1 րոպե, օրինակ եթե ուզում եք աշակերտը դիտի բառակապակցություն եւ դարձվածք տեսաֆիլմը եւ սրա շուրջ պատրաստեք նոր աշխատանքային էջ բոլոր այն հրահանգներով, որոնք քիչ առաջ ցույց տվեցի, հարկավոր է ուղղակի YouTube-ի ֆայլը բեռնել այստեղ, նորից նկարում ենք համապատասխան պատուհանը, մի փոքր մեծ ենք անում, որ YouTube-ի ամբողջ պատուհանը կարողանանք տեսնել։
ֆայլը paste ենք անում copy paste ու արդեն դիտում ենք տեսեք այստեղ արդեն հայտնվեց YouTube-ից տեսավ ֆիլմը, աշակերտները օրինակ կարող են դիտել տեսավ ֆիլմը եւ կատարեն համապատասխան առաջադրանքները, որոնք արդեն դուք իրենց կառաջարկեք։ Օրինակ կարող են դիտել տեսավ ֆիլմը, դուրս գրեն այն բառակապակցությունները, որոնք լսեցին տեսավ ֆիլմում, կամ դուք առաջարկեք իրենց բառակապակցություններ, տեսեք այստեղ արդեն կլինի կամ join տարբերակով կամ drag and drop տարբերակով արդեն դուք եք որոշում, թե որ տարբերակով աշակերտները կցանկանան առաջադրանքը կատարել։ Երբ արդեն ամբողջությամբ ավարտում եք ստեղծել ձեր աշխատանքային էջը, նորից սեղմում եք save կոճակին ու արդեն բնականաբար private-ի դեպքում միայն դուք կտեսնեք, իսկ share-ի դեպքում կտեսնեն նաև ձեր մյուս գործընկերները։ Օրինակ խորհուրդ կտամ, որ օրինակ ստեղծվի share տարբերակով, որովհետև եթե մենք սեղմում ենք հայերեն լեզվի վրա, ապա տեսնում ենք, որ հայերենով շատ քիչ կան աշխատանքային էջեր եւ ասեմ, որ մեր հարևան պետություններն են ստեղծում աշխատանքային էջեր, փորձելով իրենց երեխաներին սովորեցնել հայերեն։ Օրինակ, եթե չեմ սխալվում, հիմա տեսեք ստեղծողը միգուցե եւ հայերենը որպես օտար լեզու իրենք են սովորեցնում իրենց երեխաներին մեր հարևան պետությունում, չգիտեմ, ամեն դեպքում այլ երկրներից ստեղծվողների կողմից ավելի շատ են հայերեն աշխատանքային էջերը, քան օրինակ մեր հարթակում, կան օրինակ հայերենով։ Եվ օրինակ կարող են լինել բաց պատասխաններ, այստեղ ուղղակի պետք է նկարել համապատասխան պատուհանը ու ոչինչ, ոչ մի հրահանգ չկա, եւ աշակերտը արդեն կարող է այստեղ շարադրել իր մտքերը։ Եթե հարցեր կան աշխատանքային էջի հետ կապված, աշխատանքային էջ ստեղծելու հետ կապված։ Աստղիկ ջան, կարծես թե հարցեր չեմ տեսնում այստեղ։ Ես տեսա, որ մասնակիցներից մեկը ռուսերենով դրել է նաև հրահանգների լեզուն, շնորհակալություն։ Փորձենք հայերենով ամեն դեպքում, հայերեն անգլերենով, որ հեշտ լինեն մասնակիցներին։ Հարցեր չկան։ Առաջին գործիքը պատրաստ է, ճիշտ է։ Դիտարկում չկա։ Քեզ 2 րոպե ժամանակ հանգստանալու, չգիտեմ, սուրճ թե խմելու։ Առանձնացրել է learning apps-ը հղումը, կարող են օրինակ իրենք խաղեր տեղադրել, օրինակ աշակերտների համար ցանկացած link, որ կարող են իրենք տեղադրել, այս link օրինակ իրենց ստեղծած մյուս խաղերից կարող են օրինակ link-եր տեղադրել, աշակերտները անցնել այդ հղումով, խաղը խաղալ, նորից վերադառնալ նույն աշխատանքային էջին, այսինքն մի աշխատանքային էջում կարող են լինել բազմապիսի առաջադրանքներ եւ բազմապիսի հրահանգներ։ Աշակերտը կարող է ֆիլմը դիտել, կարող է խաղալ, կարող է գիտելիքները ամրապնդել։ Իմ կարծիքով բավականին լավ ու կիրառելի աշխատանքային գործիք է սա։ Շատ լավ։ Այդ դեպքում քեզ 2 րոպե ընդմիջում ես էկրանը փակեմ, որպեսզի մեր լսարանը դու հանգստանաս, մեկ գործիք էլ ունեք ժողովուրդ սովորելու, հա, չենք գնում դեռևս, եթե ցանկություն եք սովորելու։ Ես հետևյալն եմ առաջարկում։ Մենք միշտ հարց ենք ստանում, թե որտեղից կարող ենք դիտել, տեսնել Edu Armenia-ի կամ ուղարկեք մեր էլեկտրոնային հասցեն տեսաձայնագրությունները։ Կարիք չկա ժողովուրդ։ Եթե մենք բոլոր տեսաձայնագրություններն ուղարկենք, հնարավորություն չենք ունենա, հա, ինքը ժամանակատար է։ Դրա փոխարեն ես ձեզ ինչ եմ ցույց տալիս։ Գնում եք YouTube, գրում եք Edu Armenia, հիմա ես մի հատ գրեմ ու կիսեմ, մինչև ասեկը մի փոքր հանգստանա։ Գնում ենք ուղղակի YouTube-յան հարթակ։ YouTube-ը տեսնում եք, չէ՞, էկրանը։ Մոտ հիմա պետք է որ բացի YouTube-ը։ Հույս ունենամ, հանդիս չի տա։ Կապը լավ չի, ասի կարող ես ինձ օգնել, եթե քեզ խնդրեմ, դադարեցնեմ։ Կբացես YouTube-ը ուղղակի ու կիսես էկրանդ։ Հեսա 1 րոպե։ Որոնման համակարգում գրում եք Edu Armenia, բերում Edu Armenia-ի էջը։ Այո, լատինատար, Edu Armenia է գրում։ Այստեղ Վերևը խնդրեմ Աստղիկ ջան, միտեղ գրես, որ տեսնեն, ահա, գրեք Edu Armenia, տեսնում եք որոնողական ցանցի մեջ։ Ժողովուրդ, ինչ տեսաձայնագրություն որ կա, այդտեղ է։
ինչ ուզում եք։ Եթե խոսնակը թույլ է տվել տեսաձայնագրենք, ուրեմն այստեղ է։ Ասեք, որ խնդրեմ կարող ես օրինակ ինչպես ստեղծել նորարար դպրոց վիդեո կոճակի վրա այստեղ հերթականությամբ կգան բոլոր այն հոլովակները, որոնք ըստ ամսաթվերի հաջորդականության եղել են, այսինքն դուք կարող եք ընտրել ձեր ցանկացած հոլովակը ու դիտել, նաև կատարել մեկնաբանություն, եթե ցանկանում եք։ Սա դա ինչ ասացի։ Հիմա որ բացատրենք նաև երրորդը գիտես, որը ինչպես ստեղծվել նորարար դպրոցը, որ խնդրեմ սրա վրա կկանգնես, մի հատ բացես, ցույց տամ որտեղ եք գտնելու այդ տեսաձայնագրությունների սահիկները։ Ներքևի հատվածում, այստեղ գրված այս հատվածում, չէ՞, դա չեմ սխալվում։ Տեսեք, այստեղ գրված է drive։ Չէ, մի հատ որ սեղմես ինչպես ստեղծել նորարար դպրոցի վրա, դրա տակը կա հաստատ։ Տեսնում եք ժողովուրդ Google Home-ը։ Հա, ներքևը պտտ, այո։ Վերջ սեղմում եք դրա վրա կբացվի սահիկաշարը, սահիկաշար, փաստաթուղթ ներբեռնեք, այսինքն նույնն էլ աստղիկի տեսաձայնագրության հետ է լինելու։ Տեղադրելու ենք հարթակում, ներքևը լինելու է հղում, որը սեղմեք կբացվի այն բոլոր հրահանգները, որի մասին ներկայացեց։ Վերջ, եթե հարցեր չկան, տեսակ ներբեռնեց առանց ավելորդ ինչ-որ քայլերի։ Եթե այլևս հարցեր չկան, անցնենք առաջ, եթե պատրաստ ես։ Նշեմ, որ օրինակ կարող եք ձեր պրեզենտացիաները եւս լինքի տեսքով տեղադրել այս կայքում, ուղղակի պետք է ձեր պրեզենտացիան տեղադրեք ձեր Google Drive-ում ու այդտեղից ինչպես այս տարբերակում է լինքը տեղադրեք ձեր live worksheet-ում եւ աշակերտները օրինակ արդեն տեսնեն ձեր պրեզենտացիան, այսինքն այն ամեն ինչ որ լինքով կարող եք տեղադրել այս աշխատանքային էջում։ Մյուս աշխատանքային գործիքը, որը ես շատ եմ սիրում, հատկապես օրինակ վիկտորինաներ, խմբային աշխատանքներ կազմակերպելու համար, կոչվում է Jeopardy Labs, կներեք։ Ինչու է այս աշխատանքային գործիքը այդքան արդյունավետ։ Օրինակ արդյունավետ այն առումով, որ կարող եք ստեղծել օրինակ խմբային աշխատանքներ եւ նորից խնայել եւ ռեսուրս եւ ժամանակ եւ մեկ անգամ ստեղծելուց հետո կարող ենք բազմակի անգամներ օգտագործել։ Ինչպես ցանկացած էլեկտրոնային ռեսուրս, այս ռեսուրսը եւս ունի արդեն պատրաստի ստեղծած տարբերակներ, հարկավոր է սեղմել միայն Find the Jeopardy game հրահանգին ու այստեղ որոնման համակարգում օրինակ գրել թե ինչի շուրջ եք ցանկանում, որ ձեր աշխատանքային, որ ձեր Jeopardy-ն լինի, օրինակ եթե այստեղ ես հայերենով որոնեմ օրինակ Արամ բառը եւ տամ search կոճարք, ընդամենը 4 հայկական խաղ է հայտնվում մեզ մոտ, որը կարող եք օրինակ արդեն պատրաստի տարբերակով օգտագործել։ Սովորական հարցումներ, թվականներ, հռչակավոր դեմքեր, ընտրում է համապատասխան հարցումը խումբը, այստեղ ունենք 3 խումբ։ Օրինակ երկու միավորանոց հարց, ով է Արամ Խաչատրյանը եւ ուսուցիչը կամ կազմակերպողը լսում է պատասխանը, սեղմում ենք այս կոճակին, որ պարզենք արդյոք պատասխանը ճիշտ է թե ոչ։ Եթե սովորողը ճիշտ է պատասխանել, խումբը ճիշտ է պատասխանել, կանաչ կոճակի օգնությամբ տալիս ենք համապատասխան միավոր, իսկ եթե սխալ է պատասխանը, բնականաբար միավոր չեն ստանում։ Ընտրում ենք օրինակ 300 միավորանոց հարց։ Եթե նորից ճիշտ են պատասխանում, տալիս ենք համապատասխան միավոր, իսկ եթե ոչ, միավոր չի ստանում։ Օրինակ, եթե որևէ թիմ աշխատանք կատարելու ընթացքում որևէ միավոր պետք է կորցնի, ուղղակի մինուս կոճակով հանում ենք համապատասխան միավորը։ Ինչպես ստեղծել նման խաղ, հարկավոր է սեղմել օրինակ Create the Jeopardy game։ Տեսեք, այստեղ ունենք անվճար տարբերակը եւ $20 վճարելով մեկընդմիշտ կարող եք օրինակ այս խաղը օգտագործել։ Սա դա ճիշտ եմ, չի ասում $20 ողջ ընթացքում օգտագործելու համար։ Մեկ անգամ վճարում ես ու արդեն մշտապես դառնում ես օգտատեր այս։ Բայց ինձ թվում է պետք չի մեր լսարանին ժողովուրդ։
Անվճարը բավական հարուստ է։ Որովհետև կարող ենք բեռնել նկարներ, օրինակ վճարովի տարբերակում, անվճար տարբերակը թույլ է տալիս միայն հարց գրել։ Մաթեմատիկական ֆորմուլաներ, աուդիո ֆայլեր YouTube-ից եւ այլ կայքերից եւ ավելի լայն հնարավորություններ է տալիս, քան անվճար տարբերակը։ Անվճար տարբերակում ուղղակի պետք է գրել այն password-ը, որը հետո պետք է հիշել, եթե ցանկանում եք խաղը խմբագրել կամ որևէ փոփոխություն կատարել, ու սեղմում եք Start Building կոճակը։ Այս հատվածում ընտրում եք օրինակ կատեգորիաներ, օրինակ թվեր, եթե ուզում եք օրինակ մաթեմատիկայի շուրջ պատրաստել, օրինակ ձեր վիկտորինան, կամ օրինակ թվաբանական գործողություններ, օրինակ կարող եք օգտվել նաև Khan Academy-այի օրինակ այս հարցումներից ձեր աշխատանքը ավելի դյուրացնելու համար, օրինակ բազմանիշ թվեր, մյուս տարբերակ օրինակ, ես սրանք փակեմ, ընտրում եք քանի կատեգորիա եք ուզում որ լինի, եթե օրինակ ընտրել եք միայն 2 կատեգորիա եւ խաղը ստեղծեք, մյուս կատեգորիաները արդեն էկրանի վրա չեն հայտնվի, կհայտնվեն այն 2 կատեգորիաները, որոնք դուք ստեղծել եք։ Այստեղ գրում եք հարցը, այստեղ գրում եք հարցի պատասխանը։ Սեղմում եք Continue կոճակին, տեսեք նույնիսկ մաթեմատիկական ֆորմուլաները հնարավոր, տեսնենք թույլ կտա նկար բեռնել, թե անպայման պետք է օգտվել անվճար տարբերը։ Տեսեք նկար թույլ չտվեց բեռնել, ասում է անպայման գրանցվի, որ թույլ տամ նկար բեռնես։ Միայն կարող ենք տեքստ գրել եւ սեղմում ենք շարունակել կոճակին, ու այսպես հերթով բոլոր հարցերը ներառում ենք, երբ արդեն խաղը պատրաստ է, սեղմում ենք Save and Finish կոճակը, ու արդեն, տեսեք, քանի որ ինձ մոտ արդեն ամբողջական չէր, 2 հարց ունենք ընդամենը, սեղմելով այս կոճակին, աշակերտը կարդում է հարցը լսելուց հետո սեղմում ենք Spice Bear կոճակին, կամ ստանում է խումբը միավոր կամ միավոր չի ստանում։ Եթե ցանկանում ենք խմբագրել մեր ստեղծած խաղը, սեղմում ենք Edit կոճակին, մեզ հնարավորություն է տալիս մեր ստեղծած խաղը խմբագրելու։ Եթե ուզում ենք օրինակ, որ կատեգորիաները ավելի շատ լինեն, սեղմում ենք Add column կոճակին, իսկ եթե ուզում ենք միավորներ, օրինակ լինեն 600, 700, արդեն Add row կոճակին, բայց սա եւս վճարովի է, ինչպես պարզ դարձավ։ Այսինքն կարող ենք օգտվել մինչև 500 միավորանոց հարցերից եւ 1, 2, 3, 5 կատեգորիաներից։ Շատ հեշտ եւ կիրառելի կայք է, որով կարող ենք մեկ անգամ ստեղծել եւ բազմակի անգամներ օգտագործել։ Կարող եք նաև կիսել, սեղմում եք Share կոճակին, կարող եք download անել կամ կայքի embed անել, կցել, օրինակ ձեր Teams-ի էջում, ձեր WhatsApp-ի խմբում կամ ցանկացած այլ խմբում, որտեղ սովորողները ներառված են։ Հղումը հիմա կտեղադրենք, դու կարող ես հղումը տեղադրես, ասեք, թե ես տեղադրեմ։ Հիմա կտեղադրեմ։ Եվ մի հարց էլ կա, պետք է գրանցվել, որ կարողանանք օգտագործել այս գրանցվելու կարիք չկա։ Կարող է գրանցվել, բայց գրանցվելու կարիք չկա, առանց գրանցվել հնարավորություն է տալիս օգտագործել։ Ուրիշ հարցեր ժողովուրդ։ Ասեմ, որ այս կայքերը շատ օգտակար են եւ մատչելի օտար լեզվով դասավանդողների համար, քանի որ օտար լեզուներով շատ են եւ աշխատանքային էջերը եւ խաղերը, բայց եթե մենք աշխատանքային էջեր եւ խաղեր ստեղծելիս մտածենք նաեւ կիսվելու մասին, ինչպես ասում են sharing is caring, այսինքն մտածենք, որ դա միայն մերը չլինի, նաեւ կիսվենք մյուսների հետ, ապա օր կգա, որ ոչ միայն անգլերենով, ռուսերենով կլինեն բազմաթիվ էջեր, այլ նաեւ հայերենով։ Ուղղակի հարկավոր է միայն հնարավորության դեպքում կիսվել եւ ավելի բաց լինել։ Չպահել միայն մեզ, որովհետեւ միայն մերը լինելով ամեն դեպքում դա մեզ ոչինչ չի տալիս, բայց կիսվելով նաեւ օգնում ենք մեր մյուս գործընկերներին։ Երեխաները
Բնավոր են պատասխանում, դե այդ արդեն դուք եք որոշում, կարող եք էլեկտրոնային հասցեն ուղարկել, եթե ճիշտ հասկացա, ասիկն ասեցի։ Հա, բանավոր են այդ պատասխան։ Օրինակ դասարանում երեխաներ, եթե ունեք էլեկտրոնային գրատախտակ, երեխաներին կարող եք բաժանել խմբերի, այն ամեն ինչ որ դուք կատարում եք, օրինակ թղթերի վրա գրելով կամ երեխաները քաշում են հարցը պատասխանում են, այս պարագայում երեխան էկրանին դիտում է, ընտրում է համապատասխան միավորով հարցը, եւ սա իրենց համար ավելի հետաքրքիր ու ավելի մոտիվացնող է լինում, քան օրինակ միայն հարցը քաշել, թղթով պատասխանել, օրինակ սա ավելի քանի որ վիզուալ է, բնականաբար ավելի արդյունավետ է այս գործիքը օգտագործելը։ Շատ լավ, ուրիշ հարցեր։ Կարծես թե ուրիշ հարցեր չկան, եթե կան ասեք, եթե չէ ես մի դիտարկում անեմ, երբ որ Teams հարթակն եք սովորում ժողովուրդ, այն ժամանակ ասեցին Teams-ը շատ կիրառը կամ Google Classroom-ը, որը որ անում եք, եւ արդեն թղթաբանության վրա ոչ դուք, ոչ ձեր երեխաները ժամանակ չեք վատնի, ինչպես Աստղիկն ասեց, կլինեք խնայող եւ բնության հանդեպ եւ ֆինանսների հանդեպ, որովհետեւ բոլոր այս հարթակներն աշխատում են Teams-ի հետ։ Եթե անգամ երեխաները, օրինակ ես էլ հիմա հեռավար չեմ իմ դասերը, 3 առ 3 եմ անում, բայց Teams հարթակը միացնում եմ եւ արդեն երեխաների հետ միասին հարցումները, միանգամից ամեն ինչ գնում է ինտերակտիվ տարբերակով։ Կիրառեք, մի հետընթաց ապրեք, հա, ասեք չէ, պետք չի։ Teams-ի մեջ ամեն ինչ կարող եք տեղադրել եւ արդեն դուք կարող եք դա առաջ տանել, ոչ թե երեխաներին ուղարկեք, ասեք տնայինները եւ այլն անել։ Եվ երկրորդը, սա հնարավորություն կտա խնայել ձեր ժամանակը, հա, մինչև այդ թղթային տարբերակով շատ, չգիտեմ, սարքում եք, օգտագործում եք, 1-2 անգամ ասել են կարող եք արխիվացնել եւ անդադ կրկնել մի քանի փոփոխություն անելով։ Բայց երեխաների համար օրինակ այս տարբերակով աշխատելը շատ հաճախ ավելի հաճելի է, ավելի արագ են աշխատում, քան օրինակ թղթային տարբերակով ու բացի այդ աշակերտը տանը թեկուզ իր հեռախոսով կամ պլանշետով կարող է արագ կատարել եւ լրացուցիչ ռեսուրսներ գրելու կարիք չլինի։ Այո, ինչպես ասեցինք, գեյմիֆիկացիան, այսինքն դասի մի հատվածի ուսումնառության խաղարկումը, կարծեմ գեյմիֆիկացիան հայերեն թարգմանել են խաղարկում, պարտադիր է, մի շարք կրթական կառույցներում։ Մեր կրթական կառույցները հետևում որոշ միջազգային ստանդարտներ, քայլ առ քայլ տեսնում ենք, պիտի սա արվի, հաջորդ քայլը լինելու է ժողովուրդ, ձեր ուսումնական ծրագրերը ունենան մինիմումը 30% գեյմիֆիկացիա, ինչը նշանակում է կիրառեք, ինչ սովորել եք։ Դրա համար լավ կլինի քանի Ներողություն Լուսինեն, օրինակ գրել է տանը աշխատում են, իսկ առաջադրանքներ ուղարկում ենք տանը, օրինակ նման կարելի արդեն ոչ թե ուղարկել աշխատանքային էջով, այլ ուղղակի հղումը ուղարկել եւ արդեն աշակերտներ տանը եւ տեսանյութը կդիտեն եւ խաղը կխաղան եւ բնականաբար առաջադրանքները կկատարեն։ Շատ լավ, ուրիշ հարցեր կարծես թե չեմ տեսնում, տեսաձայնագրությունը ինձ թվում է շուտով կլինի, երբ կոնվերտացիա կլինի։ Ասիկ ջան, խնդրեմ ուղարկես նաև հրահանգները, որ տեղադրենք ներքևը։ Մի փոքրիկ հղում կտեղադրեմ Facebook-ում հոդվածի տեսքով, որ ովքեր փորձարկի են ու խոչընդոտների հանդիպեն նախորդ անգամվա նման, որ գրեք Աստղիկը կտեսնի եւ ձեզ կուղղորդի, հա, Messenger-ի միջոցով։ Մենակ կիրառեք։ Ուրիշ հարց։ Հարցեր չկան։ Այդ դեպքում ես քեզ ասում եմ Ասղիկյան, շնորհակալություն շատ։ Իշխան Սոխակյան, ձեռք եք բարձրացե, միացնում եմ բարձրախոսը, կարող եք հարց տալ։ Բարև ձեզ, նախ շատ շնորհակալություն Ասղիկյան նմանատիպ հետաքրքիր եւ ինֆորմացիոն նյութ ներկայացնելու համար եւ հարցս հետեւյալն է, արդյոք կա փորձ կիրառել դասախոսական պրակտիկայում, ինքս դասախոսն եմ եւ հետաքրքիր կա արդյոք ձեր մոտ փորձ կիրառելու դասախոսական պրակտիկայում եւ երկրորդ հարցը զուտ կազմակերպչական, երբ որ արդեն իրականացում ամփոփումը, մենք գիտենք, որ պետք է լինում նաեւ հավաստող փաստաթղթերը կամ տվյալ պատասխանները մենք ունենանք, ինչպես կարող ենք մեր մոտ պահպանել կամ տպել արդեն աշակերտների պատասխանները։
Սկզբում արդեն ասացի, որ աշակերտներին կարող եք խնդրել, որ պատասխաններ ուղարկել ձեր էլեկտրոնային հասցեին, նման ձևով կարող եք արխիվացնել։ Իմ կարծիքով տպելու կարիք չկա, քանի որ եթե արխիվացնեք, այդ պարագայում նորից կխնայենք եւ թուղթը եւ միջոցները, դες մոտ էլեկտրոնային որևէ տարբերակում կլինի Drive, OneDrive կամ Microsoft-ի օրինակ on-line հատիրույթում պահպանեք, իսկ ինչ վերաբերում է դասախոսական պրակտիկա չունեմ, որովհետև դասավանդում եմ կրտսեր դպրոցում, իմ կարծիքով հնարավոր է նաև կազմակերպել բուհերում, դա արդեն կախված է ուսուցչի հնարամտությունից եւ որքան օրինակ արդյունավետ ուսուցիչը կարող է դասախոս օգտագործել տվյալ աշխատանքային տվյալ կայքը։ Օրինակ դասախոսներ կարող են դնել, դա կարող են Venn diagram կարող են դնել, քննարկումներ կազմակերպել մի աշխատանքային էջը տան, որպեսզի երկու սովորող միանգամից անել կամ հետազոտական աշխատանք անել որևէ աշխատանքային էջի շուրջ, այսինքն բոլոր առաջադրանքները մեկտեղ ներառել ու հնարավորություն տալ սովորողներին ինքնուրույն աշխատել։ Արդեն դա կախված է դասախոսի ինչ նպատակ ունի եւ ինչ է ցանկանում տվյալ աշխատանքային էջով ինչպես հասնել իր վերջնարդյունքին, այսինքն ինչ վերջնարդյունքի է ցանկանում հասնել դասավանդողը։ Եթե կարողացա պատասխանել հարցին։ Ես կարող եմ մենակ ավելացնել, որ առաջին հավելվածը, որ ներկայացեցի, այո, կրթական բարձրագույն բուհական համակարգում օգտագործում է։ Երկրորդը չեմ տեսել, բայց առաջին ես որ ասեցի վերապատրաստման են ներկայացնում եւ այնտեղ ներկայացնում է որպես համալսարանական կրթության անգամ ուսուցիչների խմբի պրոֆեսիոնալ զարգացման համար իրականացվող գործիք։ Այնպես որ կարող եք կիրառել, սա պայմանավորված է ըստ էության տվյալ մասնագետի կրեատիվությունից, վստահ եմ նաև ուսանողներին դա հետաքրքիր կլինի, բոլորն էլ այդ սերնդի երեխաներ են, ովքեր ուզում են խաղերի միջոցով, դասընթացներն անցկացնել։ Շատ լավ։ Ես մենակ շնորհակալություն եմ տեսնում Աստղիկ ջան, հաջորդ հանդիպումը երբ է լինելու։ Աստղիկ, գուցե քանի դուք որ չլքեք լսարանը եւ տեսնենք հաջորդ հանդիպումը ինչպես կարող ենք անել, Աստղիկը շատ գործիքներ է առաջարկում եւ ամեն անգամ այսպես մենք չգիտենք ինչը ձեզ հետաքրքիր կլինի։